Բարև ձեզ, 168 TV եթերում review-ն է, տաղավարում այսօր զրուցելու ենք Ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ։ Շնորհակալ եմ, պարոն Դավթյան, մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Դավթյան, 3 օգոստոսի 28-ին հերթական միջադեպն է գրանցվել Հակարի կամրջի վրա, այնտեղից ադրբեջանական կողմը առևանգել է 3 հայերի, այս անգամ երիտասարդների, նրանք ուսանողներ էին, ռուս խաղապահների ուղեկցությամբ գալիս էին Երևան իրենց ուսումն շարունակելու համար։ Այդ միջադեպից հետո հասարակության մի հատվածը մեղադրում է ռուս խաղապահներին, որ նրանք պետք է ապահովեին այդ երիտասարդների անվտանգությունը, մյուս մասն էլ մեղադրում է Հայաստանի իշխանություններին, ովքեր 120 000 արցախահայերի Արցախի հետ հանձնել են Ադրբեջանին։ Ի վերջո, այս իրավիճակի մեղավորը ով է, որտեղ փնտրեն այդ մեղավորներին և ինչ է պետք անել իրավիճակը շտկելու համար։ Հարցի վերջից գամ, դա ավելի գրավիչ է, քան մնացած հարցերը իրականում։ Շատ են խոսել սրա մասին, ես խորապես համոզված եմ, որ իրավիճակը կտրուկ փոխելու համար իշխանապողությունից այլ ուրիշ տարբերակ հնարավոր չի։ Իրավիճակը այնքան է վատացել, այնքան է ծայրահեղ ծանր վիճակի հասել, որ ներկա իշխանությունը թե Արցախում, թե Հայաստանում ոչինչ չեն կարող փոխել դեպի դրականը։ Ոչ միայն նրա համար, որ իրենք պարտված են, ոչ միայն նրա համար, որ իրենք ընդհանրապես քաղաքականությունից կամ պետականապաշտպանությունից, պետականաշինությունից գլուխ չեն անում, այլ իրենք որպես այդպես ուրիշի շահն են ծառայում, այսինքն Հայաստան ծառայում է Թուրքիայի և Ադրբեջանի շահին։ Այսինքն իշխանապողությունից այլ ընտրանք չկա։ Ինչ վերաբերում է մնացած հատվածներին, եկեք ընդհանուր իրավիճակը դիտարկենք մի քանի տեսանկյունից։ Առաջին տեսանկյունն այն է, որ այո, խաղապահները պետք է ուրեմն ուղեկցեին, պետք է անվտանգությունը ապահովեին, բայց խաղապահները չեն կարող ունենալ այնպիսի տվյալների բազա, ինչը Ադրբեջանը ունի, այսինքն հորինված է, թե ում է հետապնդում, ում հանդեպ ինչ քրեական գործահարուց է։ Ասեմ ավելին, շատ հաճախ տարիքով փոքրերը հիմնականում մի փոքր անհերատեսություն են ցույց տալիս և տեսանյութերով ադրբեջանցիներ են հայոյում, ադրբեջանին են հայոյում, այսինքն ինքնին այդ մարդիկ դառնում են ադրբեջանի ավտոմատացված կերպով ադրբեջանի թիրա։ Հագարի կամրջի մոտ տեղի ունեցող պրոցեսների իրավիճակային առումով պետք է գնահատական տան, մասնավորապես այն, որ ռուսական խաղապահների կողմից կա այսպես կոչված լռություն, պայմանավորված ինչ-ինչ հանգամանքներով, բայց միևնույն ժամանակ կա Ադրբեջանի լկտիացում, որի այսպես ջրաղացին ջուր լցնող առաջի և գերագույնը դա այսօրվա կապիտուլացված իշխանությունն է, այսինքն իրենց վարած արտաքին քաղաքականության, մասնավորապես 22 թվականի հոկտեմբերին տարածքային ամբողջականության ճանաչումով հիմք դրեցին, որ ադրբեջանական կողմը հոկտեմբերից այս կողմ ինչ վերաբերմունք ցույց տա, ինչ գործողություն անի, ունենա իրավական չակերտավոր, իրավական հիմք և դրանով արդարացնի, որ քանի որ դա արդեն իմ տարածքն է, հակամարտող կողմը արդեն ճանաչել է դա որպես իմ տարածք, հետևաբար բոլոր պահանջները և մեղադրանքները անհիմն են, առավել ևս։ Պարոն Դավթյան, այսինքն ռուս խաղապահների տվյալ դեպքում այս պահվածքը նաև դրանով էր պայմանավորված, որ Հայաստանի ղեկավարությունը ճանաչել է Արցախն Ադրբեջանի կազմում։ Մասնավորապես դրանով, մյուս խնդիրը գիտենք, ռուս-ուկրաինական կոնֆլիկտ, որտեղ կա շատ նուրբ թել է անցնում այսօր Ղարաբաղում Արցախի մեր հայրենակիցների պաշտպանական գործողությունը իրականացնող խաղապահների մասով, երրորդ հանգամանքը այն է, որ մենք մի փոքր գերագնահատում ենք խաղապահների գործառույթը Արցախում։ Բոլորին թվում է, թե օրինակ մի ադրբեջանցի լայվով, որ լայվ մտնի հայոյի Արցախային, պետք է ռուս խաղապահները այդ պայն ադրբեջանցին գտնվի լաչինի միջանցքում կամ որևէ լայհատվածում, պետք է կալանավորեն և այլն։ Խաղապահների գործառույթը ընդհանրապես կոնֆլիկտ պատերազմը չվերսկսելու կանգնեցումն է կամ կանխումն է, դա մեկ, երկրորդը իրենց այնտեղ գտնվելով ինքնին մեր հայրենակիցները այդտեղ իրենց ավելի ապահով են զգում, այսինքն իրենց այդտեղ կեցության ապրելու որոշակի պայմաններ է ստեղծվում, բայց բացառել, որ խաղապահները կարող են այսպես 100% ապահովել խաղաղություն կամ հանգստություն, դա բնավ հեքիաթների ժանրից է։ Ես կարող եմ բերել տարբեր օրինակներ, տարբեր աշխարհի տարբեր կետերում, որտեղ խաղապահ առաքելությունը ՄԱԿ-ի այլ երկրների բախվել են տեղի էթնիկ փոքրամասնությունների կամ տեղի ժողովրդի հետ, ցած կարտու վերջերս նաև Աֆրիկայում, եթե չեմ սխալվում։ Այսինքն խնդիրը այն է, որ մարդկանց մոտ ընկալում է էմոցիոնալ հիմքով ստեղծվում, այդտեղ չեն խորանում խաղապահների գործառույթների, խաղապահների իրական նպատակի մեջ, միայն էմոցիոնալպես են քննադատում, ասում են որ վերջ, եթե այս խաղապահները չեն կանխում, ուրեմն իրենք չգիտեմ վատն են կամ թուրքերի հետ են աշխատում, սա շատ առաջի հերթին մանիպուլացնող քաղաքականություն, որովհետև տենց մարդիկ կան, որոնք եթերներում դրա մասին խոսում են, իսկ այն մարդիկ, որ դրան հավատում են, ավելի շատ էմոցիոնալ դաշտով են դատում այդ պրոցեսը։
Եվ վերջին մասը կուզեի ասել, նաև տեղեկություն կա, որ Ադրբեջանի դատախազությունը հայտարարություն է տարածել, որ 10-որ կպայ է ազատ կարծակի։ Այս սրա մասին չեն խոսում, ինչու այդպես որոշում կայացվեց։ Սրա մասին թերապես որևէ բան չկա, այսինքն ասվեց ու անցավ։ Ես շատ ուրախ եի լրատվականին եւ նաև դրանից հետո մեկնաբանություն էր տարատեսակ կար, շատ քչերը սրա մասին խոսեցին։ Ես խորապես համոզված եմ, որ այդ մարկանց մեր հայնակիցների կալանավորումը, կալանավորումը 10 օրից հետո բաց թողելը, այնպես կա Ռուսաստանի ձեռքը էստը։ Ռուսական կողմից ես վստահ եմ եղել լուրջ ճնշում, որպեսզի նման իրենց դեկտիվ արկագիծը արդեն չափեր ունենա, եւ այդ ճնշման արդյունքում որ 10 հոգուն հետ են ուղարկելու Հայաստան, որովհետեւ հայտարարությունը առնվազն այսպես իրենց գործողությունը արդարացնող եւ իբր թե հումանիստական քայլ իրականացնող հայտարարություն է։ Այսինքն այդտեղ այն ատելության ֆոնը չկար ներարկած, որը կար դրանից առաջ հնչող հայտարարություն Վագիր Խաչատրյանի մասին մասնավորապես։ Ես համոզված եմ, որ ես մեր հայնակիցների բաց թողելու հայտարարության պայմանը թերևս դրա մասին խոսել են, կարող են գետ կանգնել, բայց այս սկզբնական փուլում ես համոզմունք ունեմ, որ այս իրավիճակի փոփոխությունը այդ հարցում մնացել է շատ մեծ դերակատարում Ռուսաստանի դաշնությունը։ Ի վերջո այս ամենով ինչ նպատակ է հետապնդում Ադրբեջանը։ Սա զուտ նրա քարոզչության մի մասն է, թե այլ հեռահար նպատակներ ունի։ Նպատակները բազմաթիվ են։ Ամենակներևը դա ուրեմն էթնիկ զտում իրականացնելն է։ Երկրորդը՝ պարբերաբար աստիճանաբար տարբեր գործողություններով մեր հայնակիցներին Արցախում ապրող իրենց մոտ այդտեղ իրենց հողի վրա անվտանգ չզգալու հոգեբանությունը ներարկելն է։ Երրորդը՝ մարդկային ռեսուրս, այսինքն հոգեբանական, ֆիզիկական, ինչու՞ չէ, նաև տնտեսական սպառելով, ահա որ մինիմալի հասցնելով, այդ մարդկանց ալտերնատիվ են տալիս՝ դուրս եք գալիս կամ մահանում եք։ Հիմա այդ process-ն է ընթանում։ Այս մի քանի 100 հոգի, որ դուրս են գալիս, ես կարծում եմ, որ դրա մասին անգամ խոսվել է, ադրբեջանական կողմը չի թողել այդ մարդիկ հետ գան իրենց հայրենիք։ Շատ հազվադեպ մարդկանց կթողի, կարող է այդ ավտոբուսից մեկը կամ երկուսը գնան, բայց հիմնականում չի թողելու։ Այսպես ավելի հեշտ է էթնիկ զտումը իրականացնել, այսինքն առանց որևէ սպանդի, առանց որևէ բան, այդ մարդիկ իրենց կամքով դուրս են գալիս, հետո չեն գալիս Ադրբեջանի տարած, որտեղ չեն ընդունում Ադրբեջանի քաղաքացիությունը։ Շատ մեծ վտանգ կա առաջիկայում ոչ միայն ռազմական բախման, այլ նաև հենց Արցախում հայաթափման, Արցախի մեր հայրենակիցների թվականակի պակասման, եւ ասեմ, այս 9 ամիս շրջապակված սպայելը, մոտ 9 ամիս շրջապակված սպայելը դրա մասին է վկայում։ Ինչու 6 ամիս հետո դա չարվեց կամ 5 ամիս հետո դա չարվեց, սպահվեց այնքան, ինչեւ որ ընդեղ լուրջ խնդիրներ առաջանան, հասարակության ներվերը բավականին էֆված լինեն։ Տեսնում ենք ցույցեր, բողոքի ակցիաներ, տարատեսակ կոչեր, դարքիլափակումներ, ճանապարհի փակումներ, ղաբեր խմբերի կողմից ուղարկված մարդկանց մասով։ Դրա համար ադրբեջանական կողմը լավ հասկանում, քանի ներվերը բոլորը եփվում է Արցախում, ու մարդիկ ուզում են այդ լարված վիճակից թոթափվեն, հնարավորություն է տալիս այսպես հա մի քանի հոգով ավտոբուսներով դուրս գալու։ Ու սրանց օգտվում են տարբեր մարդիկ։ Չի կարելի բացառել, որ ոչ մեկ չի օգտվի, որովհետև մարկային ֆակտորը այն է, որ բոլոր տեղերում էլ կան դավաճաններ, բոլոր տեղերում կան վախկոտ մարդիկ, կապ չունի Հայաստան, Արցախ, թե այլ երկրներում։ Բայց ընդհանուր առմամբ ես վստահ եմ, որ ադրբեջանական կողմը իրականացնում է ոչ ուղիղ էթնիկ զտում, ես այսպես կանվանեմ։ Այսօր առավոտյան Ադրբեջանի Կարմիր մահիկ ընկերության ղեկավար Նովրուզ Ասլանը հայտարարեց, որ Ադրբեջանը պատրաստվում է հումանիտար օգնություն ուղարկել Ստեփանակերտ, Ակնա Ստեփանակերտ ճանապարհով։ Սա քարոզչության նպատակ է կրկին հետապնդում, թե հենց այս ճանապարհով են ցանկանում բացել Ակնա Ստեփանակերտ ճանապարհը, լավ իմանալով, որ իրենց իսկ ձեռամբ 120,000 արցախահայեր մատնված են սովի։ Այս գործողությունը Հայաստանի խամաճիկ կառավարության եւ Ադրբեջանի ահաբեկիչ կառավարության համատեղ գործողություն է։ Ադրբեջանական կողմը իրականացնում է հայլային պատասխան Հայաստանին, հումանիտար բեռ ուղարկում Ակնա Ստեփանակերտ ճանապարհի մոտ։ Առաջի պատճառ այն է, որպեսզի միջազգային հանրությունը ցույց տա, որ տեսեք, մենք ենք մարդասեր, մենք ենք ուզում այդ հումանիտար բեռ հասցնել, բայց հայերը չեն ուզում, այսինքն էլի մեխը գցեն հայերի վրա։ Երկրորդ տարբերակ փորձ են անում սրանով նաև մարկանց վրա հոգեբանական ճնշում գործադրեն, այսինքն պատկերացեք, երբ որ բեռ չկա ճանապարհին կանգնած, ու երբ որ բեռ կա, մի ուրիշ բան, երբ որ հայկական կողմից բեռը կա ու չի կարողանում մտնել, այսինքն նա չի ուզում, հայկական բեռը չի ուզում գնա, մի ուրիշ կողմից որ ադրբեջանական է առաջարկում, ադրբեջանը ասելու է, ես ճանապարհը կբացեմ, եթե այս բեռը գա, կամ կարող է լրիվ այլ իրավիճակով խաբել սրանց, համոզել ինչ-ինչ պայմաններով, որ սա մեկ անգամ է բնույթակրում, կամ չգիտեմ, ուղակի բեռներ են գալիս գնիս, մի խոսքով չեմ կարող կռահել, բայց վստահ եմ, որ ինչ-որ խաբքան կլինի
քաղաքական, որպեսզի կարողանան քաղաքական մուտք ունենան Արցախ։ Բայց ավելի շատ այս փուլում թերևս սկզնական շրջանում արտաքին ճնշումը Ադրբեջանի վրա զսպելու քայլեր են սրանք, որովհետև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, իշքան ես այդ խորհրդի անվտանգության խորհրդին իստից դժգոհ լինեմ, որ համարեմ դա դիվանագիտական ձախողում, բայց պետությունների հայտարարությունները որպես այդպեսին արձանագրումը, որ կա արգելափակում, կա շրջափակում, կա մարդկանց սովի մատնելու պրոցես, հատկապես էթնիկ զտման եւ այլն, կարծում եմ այս ճնշումը բավականին մեծ է, որպեսզի Ադրբեջանը կարողանա դա մարել կամ զսպել, պետք է ինչ-որ գործողություն անի։ Սա այդ գործողություններից մեկն է։ Շատ կարճ ժամանակ հետո ակնատես կլինենք, թե իրականում այդ բեռը ինչ նպատակով է այնտեղ, բայց ընդհանուր առմամբ ես չեմ հավատում, որ դա, այսինքն այս փուլում դեռևս չեմ հավատում, որ դա կմտնի Ստեփանակերտ։ Տևական ժամանակ է ադրբեջանական լրատվամիջոցները լուսանկար տեսանյութեր են հրապարակում եւ ասում են, որ Ադրբեջանը բնակեցնում է Արցախի օկուպացված տարածքները, շեշտը հիմնականում դրված է Բերձորի եւ Աղավնոյի բնակեցման վրա։ Արդյոք այստեղ բնակվում են Ադրբեջանի սովորական քաղաքացիները, իրականությունն Ադրբեջանում ինչպիսին է եւ իրականում սա քարոշցություն է զուտ, թե իսկապես այնտեղ բնակեցվում են։ Տեսեք, երկու հիմնական բացատրություն սրան կա։ Համար 1 բացատրություն այն է, որ ադրբեջանական կողմի մարկային ռեսուրսներ, եսպես մի քանի ֆոտոյով, մի քանի տանիքի հրապարակումներով բնականա չեն կարող այդ ամբողջ գյուղը եւ քաղաքը վերաբնակեցնել։ Եվ երկրորդ իրավիճակ այն է, որ ադրբեջանական կողմից հնարավոր է նաև սովորական քաղաքացիների հասարակ մարկանց անվան տակ նաև այդտեղ որոշակի զինվորական ներկայություն ունենալ, թե ինչ չափով, ինչ ծածկույթով չեմ կարող ասել։ Ինչու եմ սա ասում, ադրբեջանական կողմը այս պահին բնականաբար մեծ ուժեր է կենտրոնացրել Արցախի շուրջ, բայց Արցախի հարցերը լուծելուց հետո, եթե դրանց բախտ վիճակվի, այդ ամբողջ ուժերը գալու են Գեղարքունիքի մարզ, Սյունիք եւ միջև Տավուշ, Հայաստանի սահման, Հայաստանի պայմանական եւ ոչ պայմանական սահման, որտեղ մենք ունենք այսօր օկուպացված հայկական հողեր, 44-րդ պատերազմի ժամանակ երկուսն էլ քշեշտը։ Ինչ վերաբերվում է կոնկրետ այդ մարկանց մասով, տեսեք, նախ եթե խոսեմ, մենակ դուք խոսեցիք Աղավնոյի եւ Բերձորի մասին, բայց մի մոռացեք, որ կա այսպես կոչված Խելացի գյուղ, այս վերջերս սկսել են, ուրեմն, ջրականը վերաբնակեցնեն, այդ մարտիկ այսօր Ադրբեջանի վրա բավական մեծ տնտեսական ֆինանսական բեռ են։ Այդ մարտիկ ապրում են Բաքվի արվարձաներում կամ այլ բնակավայրերում եւ մեծապես մի 90%-ով կախված են պետական բյուջեից։ Հատկացում են տարբեր ֆոնդեր, տրամադրվում է անվճար կրթություն, անվճար բժշկական օգնություն, մի խոսքով ֆինանսը տնտեսական մեծ այդ մարկանց պահելու հարցում։ Իսկ որպեսզի այդ բեռից ազատվի, շատ կարևոր է այդ մարկանց հետ ուղղակի այն տեղերը, որտեղ ըստ իրենց իրանք ապրել են կամ դա իրենց հայրենիքն է ճակերտավոր։ Այդ քանին գնալով ադրբեջանական տնտեսության մի մեծ բեռ իր այսպեսով կարելի է համարել որոշակիորեն թոթափված, բայց պնդել, որ դա շատ կարճ ժամանակում կամ կարճ հատվածում կլինի, այսպես ասած, մեծ վերաբնակեցում, սուտ է, որովհետև նախ այդ մարկանց քանակն ընտանիքների շատ քիչ, երկրորդը այդ մարտիկ այնտեղ գնալով դեռևս աշխատանքի տեղորման խնդիր կա, դեռևս գյուղատնտեսությամբ զբաղվելու խնդիր կա, որտեղ շատ մեծ տարածքներ ականապատված են եւ ուղղակի հողագործությամբ զբաղվելը որպես այդպեսին հնարավոր չի։ Եվ երկրորդ ու ամենավերջինը ադրբեջանական կողմի այդ տեղեկատվական քարոզությունը նաև ալևի համար ապահովում է 2025 թվականին ընտրություններին, այսինքն իրենք փորձելու են իրավիճակ փոխեն, այսպես թե այնպես կեղծիքն է լինում են Ադրբեջանը, բայց 44-րդ պատերազմի հաղթանակը եւ երկրորդ թփահաստականի վերադարձը ցուցադրական եւ այսպես գործողության օգտագործում է իրավիճակը։ Միանշանակ դա ազդելու է հասարակության վրա։ Եթե ադրբեջանական իշխանությունը պետք է օրինակ 100% ուժ գործադրել օգ կեղծեր, կարող է այս անգամ 50% ուժ գործադրել, այսինքն ըստ էության կա գետնի վրա արձանագրված փաստեր ու իօկուտ Ալիևի, որը կարող է իր օպոնենտներին, չնայած այնտեղ դիմությունը լա պայմանական, այդպես մոլի դիմություն չկա, բայց այնուամենայնիվ հնարավորություն կտա վերանտրվել առանց որևէ լուրջ ընտրախախտումների, առանց որևէ լուրջ զարգացումների, ինչը միշտ կար ադրբեջանական հատվածներում։ Երևի թե սա այդ մասով։ Նախորդ շաբաթ կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ խաղաղության պայմանագրի վերաբերյալ հերթական առաջարկներն է փոխանցել Ադրբեջանի։ Սա արդեն 5-6-րդ անգամ է, ինչ նման առաջարկներ են փոխանցում Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները։ Ի վերջո երկու երկրներին որ հարցի շուրջ չի հաջողվում համաձայնության գալ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ նախորդ տարի հոկտեմբերի 6-ին Նիկոլ Փաշինյանը Պրահայում հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառյալ Արցախի հանրապետությունը։
շատ լավ բան հիշեցրեցիք, հիշեք նաև վերջերս ոչ բարով այսօրվա իշխանության ներկայացուցիչ արտաքին գործերի նախարարի մասին խոսքը, անգամ ինքը խոստովանեց, որ չնայած նրա որ Նիկոլ Փաշինյանը անընդհատ հայտարարել է, որ ճանաչում է տարածքի ամբողջականությունը, բայց Ալիևի կողմից դա կուլիստերից այն կողմ չի եղել, միշտ կուլիստերին ներսում է եղել այդ խոսակցությունը ճանաչում է տարածքի ամբողջականությունը, այսինքն այստեղ իրենք զգացին, որ ադրբեջանական կողմը հերթական անգամ իրենց մատի վրա պատտեց, այսպես ժողովրդական խոսքով ասեմ։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր ասացին, հա, անհամաձայնությունների կոնկրետ չեմ կարող այսպես հստակ ասել, բայց դատելով վերջին 2 տարում ակտիվ այդ ճակերտավոր բանակցությունների, բայց ես կասեի գզացնելու process-ը այսօրվա իշխանության բերում է մի քանի դրվագների։ Առաջին դրվագ, որը ամենակարևորն է այսօր թուրք-ադրբեջանական տանդեմի համար, դա Զանգեզորի միջանցքն է, այսինքն այսօր ես վստահ եմ, որ ամենամեծ խնդիրը դա է, այսինքն ադրբեջանական կողմն ուզում է, որ դա բացվի եւ լինի առնվազն ռուս խաղապաների վերահսկողության ներքո, չնայած պնդելու է նաեւ թուրքական կամ ադրբեջանական վերահսկողությունը, բայց այստեղ նաեւ կա մյուս հանգամանքը, ինչքան էլ որ ադրբեջանական կողմն ուզի, որ այդ ճանապարհը վերահսկվելի իր կողմից, բայց թուրքական ֆակտորի մասին չպետք է մոռանանք, որտեղ առնվազն ազգային ուղտ քարտեզին, երբ որ մենք տես նայում ենք, թուրքական կողմը Զանգեզուրը ներառել է որպես իր պատմական տարածք, նա ինչպես նաև Երևանի մի հատվածը, հա, ու հարավային հատվածներ, Արարատի մարզ, այստեղ նույնպես այդ անհամաձայնությունը կա, բայց ամենակարևորը դա Զանգեզուրի միջանցքն է։ Երկրորդը, կարծում եմ նաև, քանի որ կան սկսվել է նաև այսպես ադրբեջանի կողմից, որ Արցախային նկատմամբ տարբեր պատրվակներով, տարբեր կեղծ կողոդվածներով, նաև կարծում կա ցուցակ, որտեղ ներառված են մարդիկ որպես ահաբեկիչներ անվան, եւ դա կա պահանջ, որպես այդ մարդկանց արտահանձման process լինի հարաբերությունը բարելավման նպատակով, որպեսզի ցույց տա հայկական կողմը, որ ինքը ըստ ադրբեջանական անկալման դեմ է ահաբեկիչներին։ Սա նույնպես դիտարկվող տարբերակը, մյուս դիտարկվող տարբերակը դելիմիտացիան եւ դեմարկացիան են։ Օրինակ գիտենք, որ կա օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքներ, չնայած սրանց ասացների այսօրվա կառավարության, որ իրենք ուզում են, որ դա ազատվի կամ նեյտրալ զոնա լինի, բնականաբար իր հաշիվ Հայաստանի, ոչ թե իր հաշիվ Հայաստանի եւ Ադրբեջանի, ադրբեջանական կողմը այստեղ նույնպես մեծ պրետենզիա ունի, ինքը չի կարող հեշտությամբ պետրից դուրս գալ, որովհետև նախ հասարակության աչքին բավական նախ զոհեր տվեցին շատ, հա, եղավ կռիվ, իսկ հողը կռվով գravelով արդյունքով, չէ, հեշտ տալը դա այսպես խայտարակության կամ պատվազոգ քայլը համարվում, եթե այսպես ադրբեջանական ներքին ներ հասարակական անկալումներով դիտարկենք։ Դրա համար դա էլ է որպես այդպեսին հեշտությամբ այդպես ուղակի ստորագրելու համար չեն տա։ Եվ շատ այլ հարցեր, կարող են լինի այլ տնտեսական հարցեր, որոնք փորձի ադրբեջանական կողմը առաջարկի, այսինքն նոր շուկա մտնելու եւ այլն եւ այլն, բայց հիմնական այս երեքն են իմ համոզման, որովհետեւ մնացած հարցերում կարծես թե այլևս կասկած չկա Արցախի հետ մասով, սրանք էս խամաճիկները համաձայնը լինի ադրբեջանի կազմում, ադրբեջանի տարածքին ամբողջականություն են ճանաչել։ Իդեպ ամենակարևորը, ադրբեջանական կողմը նաեւ վերջին շրջանում սկսել է ուրեմն թաղված մարկանց ոսկորներ գտնել տարբեր շրջաններում, վերջինը նաև Բերձուրում, ավելիշտ Աղավնոյի եւ Բերձուրի հատվածում եւ օգտագործել Հայաստանի դեմ։ Այո, այստեղ էլ շատ կարևոր խնդիր կա, նաև այդ 90-ականների ժամանակ անհետ կորածների վերադարձի կամ հայտնաբերման ուղղությամբ քարերի գործողությունները, ինչպես գիտենք, մի հատ քպական կար, որը որ սրտի պատառով ուզում էր տեղերը նշել, թե որտեղ են այդ ադրբեջանցին հետ թաղված, բայց կյանքից հեռացավ, երևի արцо կանքն էր դա, որ նման մարդը չապրի հայկական հասարակությունում, ու այդ նման հայտարարությունների համատեքստում նաև կարող լինեն այս համատեքստով պահանջներ, որ ինչև դաև չբացահայտվեն թաղված մարդկանց տեղերը ու չարտաշիրի մեն, չի լինելու նաև այլ process-եր։ Ընդհանրապես ես չեմ հավատում ադրբեջանը ուզում է խաղաղություն։ Ադրբեջանը ամեն փուլում մատ այնպեսի աբսուրդային առաջարկան պահանջ է դնելու, որ անգամ երբ որ տրամաբանության դիտարկետից ուսումնասիրենք կամ դիտարկեն կամ ընդհանրապես տրամաբանությամբ շարժվեն, ապա կհասկանանք, որ դա հնարավոր իրագործելի չի։ Դա ուղղակի ադրբեջանի երևակայության արդյունքում ստեղծված պահանջ է, որը դու կամ իրագործելով ընդհանրապես վերանում ես, կամ էլ դառնում ես ահաբեկիչ պետություն կամ ցեղասպան երկիր։ 90-ականերին նաև հայկական կողմը ունի բազմաթիվ անհետ կորածներ, այդ թվում նաև 44-օրյա պատերազմի ժամանակ, որը ինչպես գիտենք, ադրբեջանական կողմը թույլ չտվեց, որպեսզի որոնողական աշխատանքներ իրականացվեն։ Ինչու հայկական կողմը նաև այս հարցը չի բարձրացնում ի պատասխան ադրբեջանի բարձրացրած այդ հարցերի։ Ինչիով հարցը շատ կարևոր պետք է բարձրացնեմ, կոնկրետ այդ մի հարցով պատասխան չունեմ, բայց ունեմ ենթադրություն, իմ կարծիքով ադրբեջանական կողմի
ներողություն հայկական կողմ, տեսեք արդեն հայկական ու ադրբեջանական կողմերը անկան համասարվում իրար, որովհետև ես տարբերություն չեմ դնում Սովա Նիկոլի ու Ալևի միջև, նրանք նույն արվից ծերված են։ Իսկ կոնկրետ բուն հարցին անդրադառնալով, գիտեք, երևի թե չունեն այդպեսի մտահոգություն Հայաստանի նախկին խնդիրները եւ ներկա խնդիրները լուծելու։ Հիմիկվա խնդիրները ավելի են բարդացնում։ Դրա համար ինչի պահանջ չկա, պարզ եւ շատ իրականությանը մոտ պատասխան։ Սրանք իրականացնում են Ադրբեջան եւ Թուրքիա այդ համատեղ հակահայկական պլանի իրականացում, դա կլինի Արցախի մասով Հայաստանի տարածքը, նաեւ Ռուսաստանի ստեղից դուրս մղելու քաղաքականություն։ Դրա համար իրենց համար, իրենց փոքր ուղեղի ընկալմամբ նման փոքր հարցերը, ես իրենց որպես եթե չեն անդրադառնում, ուրեմն համարվում ոչ կարևոր հարց, ճիշտ եմ։ Դրա համար իրենց փոքր ուղի հաշվին իրենք մտածում են, որ դա կարևոր չի, հետեւաբար կան ավելի կարևոր հարցեր, որոնք հարատապ լուծման կարիք ունեն։ Խոսեցիք Ադրբեջանի պահանջներից մեկի մասին, ինչպես իրենք են ասում Զանգեզուրի միջանցքի մասին, նախորդ շաբաթ Ադրբեջանի տրանսպորտի նախարարը հայտարարեց, որ Ադրբեջանը ավարտել է իրենց կողմից Զանգեզուրի միջանցքի համար նախատեսված աշխատանքները։ Հնարավոր է առաջիկայում հայ հասարակությանը հերթական անակնկալը սպասվի եւ բացվի, այսպես ասած, այդ միջանցքը։ Ոչինչ բացառել պետք չի քաղաքականության մեջ, բայց դատելով վերջին հայտարարությունները, իմ մոտ ընկալում կա, որ սրանք չեն ուզում դեռևս բացեն Զանգեզուրի միջանցքը, որտեղ դա երևի թե քարտ բլանշի պես մի բան են պահել, որ շահարկեն անընդհատ։ Ադրբեջանական կողմը ավելի կագրեսիվանա այն ժամանակ, երբ որ կունենա ոչ միայն ուրեմն ավտոմոբիլային ճանապարհի վերջնական կարգավիճակ, այլ նաև ուրեմն գնացքի ռելսերի վերջնական արդեն Հայաստանի սահմանին մոտ, այսինքն Հայաստանից քայլերի գործողություն պետք է լինի, երբ որ բոլոր շինարական աշխատանքները կավարտվեն, այդ ժամանակ ադրբեջանական կողմը էլ ավելի մեծ ճնշում է իրականացնի, չեն բացառում նա լինեն լոկալ ու միջին կարգի բախումներ պայմանական սահմանում։ Դրա համար ասեմ, որ կոնկրետ չեն ուզում կամ չեն տա, դա շատ սխալ դիտարկում կլինի, հատկապես երբ որ գիտենք ու մեծ գործ ունենք եւ ովքեր են իրականացնողները։ Իմ ընկալումն այն է, որ վտանգը միշտ կա կախված քանի սրանք են եւ միայն նշանափողության արդյունքում հնարավոր կլինի Զանգեզուրի միջանցքի ֆակտորը միանգամից վերահսկել, որովհետեւ դրա համար բավական լավ հիմքեր կա։ Այսինքն, եթե իշխանափոխություն լինի, դիվանագիտական ճանապարհով հնարավոր է համարում որոշակի իրողությունների շտկումը։ Այո, առաջինը, որ Զանգեզուրի միջանցքը գոպես այդպեսին ոչ փաստաթղթով կարձանագրված, ոչ դրա մասին հայտարարվել է, զուտ ադրբեջանական կողմը Քիվեստյան հոգեբանությամբ շարժվելով, այն էլ այն ժամանակ Քիվեստով չի եղել նման առաջարկ, զուտ բանավոր խոսք է եղել, մտքերի փոխանակում թղթի վրա գրված չի եղել անգամ։ Այս հողի վրա է փորձում ավելի մեծ շահեր փոքի, որտեվ գիտի Նիկոլն Այշանյանը, իսկ Նիկոլին ոնց ասես, ամեն ինչը կտա, դրա համար իրաց մոտ այդ ընկալումը կա, էլի Նիկոլին ճնշենք, ստիպենք, թոթա ինքը տվող է։ Դրա համար ադրբեջանական կողմի հայտարարությունները Զանգեզուրի միջանցքի մասով կարելի է հեշտության դիվանագիտական հարթակում առնվազն 2-3 տարում այդ հարցը սպառված համարել ճիշտ աշխատանքի հետևանքով, ինչպես քարոզչական, այնպես էլ դիվանագիտական։ Ուղղակի սրանք այնքան ծախված են, սրանք այնքան չունեն հայրենասիրություն, անհայրենիք մարդիկ են, որ անգամ այս հարցերում կարող է հետագայում պարզվի, երբ որ դատական պրոցեսներ սկսվեն եւ լինի արդեն ավելի փաստերի դուրսբերման խնդիր, հասարակության ներկայացման խնդիր, կարող է չեմ բացառում այլ թող ստորագրած լինեն, որը ոչ մեկից հայտնի չի եւ դրա համար այդ թղթի հիման վրա են իրենք առաջտանում պահանջները։ Ոչինչ բացառել պետք չի, չնայած մեզ հասանելի տեղեկատվությունն ու ընդհանուր քաղաքական պրոցեսը հուշում է, որ համեն դեպս այս պայդրությամբ շեշտեմ, որ հեշտության դա կարող է, հնարավոր է դիվանագիտական հարթակում ջախջախել։ Օգոստոսի 17-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այսուհետև Երևան, Կապան եւ Հակառակ ուղությամբ տեղի են ունենալու կանոնավոր չվերթներ, սակայն նրա հայտարարության հաջորդ օրը ադրբեջանական կողմը կրակեց Սյունիք օթանավակայանի ուղությամբ, այսօր այդ չվերթները չեն իրականացվում, պաշտոնական հաղորդագրությամբ նշվում է, որ անբարենպաստ եղանակի պատճառով, մյուս կողմից էլ կապանցիները պնդում են, որ չեղարկվել են, քանի որ ադրբեջանական կողմը կրակում է։ Արդյոք մեր իշխանությունը չգիտեր, որ այսպես պետք է լինի, հատկապես եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ 44 օրյա պատերազմից հետո բոլոր բարենպաստ դիրքերը հանձնվեցին Ադրբեջանին, եւ առհասարակ սա հերթական սուտը չէ, որ նրանք, այսպես ասած, մատուցում են հասարակությանը։ Նիկոլի շոու հերթական շոուն է սպես, ես չեմ հավատում, որ ես անձամբ իմ կյանքը չեմ վստահի Նիկոլի շոուին կամ Նիկոլին թռած ինքնաթիռ ասեմ, փոքր ծավալի թռչող մեքենա ասեմ, մի խոսքով ինչ որ թռչել է, հա, կապանյոթովակա օդանավակայան։
ես չեմ վստահի ոչ Նիկոլի տրած ինչ որ տրել է եւ երկրորդը ոչ էլ եթե չեմ սխալում Ալեն Սիմոնյանն է նույն թե այո նկարվել է նույն էլ Ալեն Սիմոնյանը իրականացրել է տրիչկը դա ուղղակի խաղացյան ճակերտավոր պայմանագրի process-ներից մեկն է հասարակությանը ցույց տալու որ Ադրբեջանը բարի պետություն է եւ չի կրակում սահմանին եւ իբր թե մեկ առաջի դեմքով կարող են գնանք մեզ չեն կրակում դա դեռ չեղը կրակի ու կրակի բայց ես ասեմ ավելի Նիկոլա Սանով շատ մեծ ռիսկի տակական մնացնում Հայաստանին ես ճունեմ երաշի երբ որ օրինակ հերթական թրիշկը կլինի ադրբեջանական կողմ դա չի դիտարկի ռազմական ինքնաթիռ կամ ուղաթիռ որը եկել է ռմբակոծելու դիքը խոցի զովեն քանի հոգի մեջ որ լինեն չեմ կարող թվականակ ասել չեմ էլ կամենում այդ մարկանսը աստված Եվրոպայի բայց սովելուց հետո մի շաբաթ հետո նորից կմորանան բայց սա մի տարբեր երկրորդ տարբերը որ ամենակարևորն է ադրբեջանական կողմը սա կարող է ռազմական ագրեսիա դիտարկել եւ իրական լայնածավալ process սկսվի զուտ էս մի հատ ինքնաթիռ կամ ուղաթիռ խոցելու արդյունքում եւ ունենանք այնպիսի ողբերգական վիճակ որ չկարողանանք անգամ ապացուցել որ դա եղել է քաղաքացիական ուղաթիռ կամ ինքնաթիռ մի խոսքով ինչ ուզում է թող լինի սա իր մեջ բավական մեծ ռիսկ է պարունակում այն էլ անհաշվելի ռիսկ որ կարողանաս գոնե կշռադատես կամ մինիմալացնես ուղղակի շոու է որով փորձում են հասարակությանը ցույց տան որ Նիկոլա դե բնականաբար Ալիևի լավ եղբայրն է ինչպես ադրբեջանական քաղաքական դաշտում են իրեն այդպես ներկայացնում եւ ինքը կարող է նման չվետներ իրականացնել հասարակությանը խաբելու մանիպուլացնելու process-ը սրա մեջ այլ ուրիշ բան չեմ տեսնում Շնորհակալ եմ զրույցի համար Ես եմ շնորհակալ 168 TV-ի եթերում review-ներ տաղավարում ենք զրուցում էինք ադրբեջանի հարցերով փորձագետ Գառնիկ Դավթյանի հետ կհանդիպենք